ձեզ հարգելի հեռուստատեսողներ, Ամերիկյանը ABC հեռուստանկերության ուղիղ եթերում հանրապետանի քննարկում հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթերը հնարավորություն է տալիս ձեզ զանգահարելու Ամերիկյան 818-967-5321 և Հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով և հարցեր ուղղել հանրապետանի տաղավարում գտնվող մեր հյուրերին։ Հաղորդմանը կարող եք հետևել նաև առցանց Նոյան Տապանի կայքով, Նոյան Տապանի Facebook-յան էջում, Նոյան Տապանի Facebook-յան խմբում, Նոյան Տապան հեռուստաընկերության YouTube-յան էջում։ Ներկայացնեմ այսօր Նոյան Տապանի տաղավարում գտնվող մեր հյուրերին։ Ֆերմեր Տիգրան Եղոյան, իրավապաշտպան Արտակ Գալստյան և փաստաբան Սուսաննա Սարգսյան։ Հարգելի հեռուստատեսողներ, նշեմ, որ այսօր նորից մենք քննարկելու ենք Վայոց Ձորունտեղ հինոցող վերջին իրադարձությունները։ Նշեմ, որ օրերս Վայոց Ձորի բնակիչները եղել են Նոյան Տապանում ամլո ասուլիսի, այն հարցերը, որոնք բարձրացնում են իրավապաշտպանը և ֆերմերը, այստեղ քննարկվել են նաև հենց բնակիչների մասնակցությամբ։ Այդ ասուլիսին մենք հրավիրել ենք նաև մարզպետ Տիգրան Տրթաց Սարգսյանին, որը նպատակահարմար չգտա մասնակցելու ասուլիսին, բայց այս վերջի օրերի ընթացքում նա առանձին հարցազրույցներ է տալիս և այս թեմաների մասին խոսում է առանց մեր բանախոսների։ Պարոն Գալստյան, փաստորեն մեկ ամիս է խոսում ենք Վայոց Ձորի վերջին իրադարձությունների մասին, մարզպետի անգործության արձագանքները, մարզպետը կարծես թե ինչ-որ ձևով սկսել արդեն արձագանքել հարցազրույցների միջոցով։ Վերջին հարցազրույցի ժամանակ նա պնդում է, որ այն մեղադրանքները, որ իր հանդեպ հնչեցվում են, բոլորը անհին են։ Ոնց ասեմ, որ ավելի կորեկտ լինել է։ Եվ կարծես թե ձեր անվան հետ կապված է, նա ուսումնասիրել է, թե դուք ով եք որպես իրավապաշտպան եղել եք մեղադրյալ, այսինքն նա դիմացի կողմից։ Չէ, ինքը չասեց մեղադրյալ։ Վերջում ինքը իրեն ուղեց, որ այո, գործը հարուցվել է, բայց հետո նա արդարացվել է։ Մի խոսքով։ Չէ, ես նման բան չեմ տեսել։ Ես տեսել եմ իր առաջի հարցազրույցը, մի հարցազրույցը մտա տեսա, որտեղ որ պարոն մարզպետը հայտարարեց, որ ես ինքնահռչակ իրավապաշտպան եմ, ինչպես նաև դատապարտվել եմ խարդախության համար։ Այլ բան ես դեռ իրանից չեմ տեսել։ Նու այս թեմայով ընդհանրապես կարող եմ ասել, ես կարծես համանապակեմ, արդեն իսկ հայցը նախապատրաստված է, կմտնենք դատարան զրպարտության պատժի արժանապատվության հետ կապված, նու մոտավորապես չգիտեմ 3 միլիոն կբավարարվի, թե 6 միլիոն կբավարարվի դատարանի կողմից։ Նու բայց այդ գումարը նաև չի, որ մեզ պահանջելու է փոխադրում։ Հա, փոխածում ենք պահանջելու, ու այդ գումարները երևի կուղենք, այնտեղ մի հատ հերոս գյուղ ունեն իրանք, Շատինա կոչվում, ես երբեք այնտեղ չեմ եղել, գիտեմ, որ մանկապարտեզի պրոբլեմ ունեն, դեմը մարզպետը, որի պաշտոնը պիտի աներ չեր անում, գոնե սենց դատարանով, եթե որոշակի փոխածում կլի, կուղենք Շատին գյուղի մանկապարտեզին, հեշ երեխաների համար խաղալիք կառնենք, ամեն անգամ էլ խաղալուց կմտածեմ, որ գոնե երեխեքն էլ կիմանան, էլի, որ այս խաղալիքը մենք ունենք, որովհետև մարզպետը իրոք իրավիճակին չի տիրապետում։ Ինչի այստեղից սկսեցի, որովհետև եթե մարդը իր համայնքի բնակիչներին տեսնելուց հետո ասում է անհիմնը, որ մեղադրանքները, որ հիմն որում ամեն մեկը կոնկրետ իր փաստականներով նշում է։ Եվ ես մի ապացույցա, որ այդ երիտասարդը իր համայնքին ընդհանրապես չի տիրապետում, նմանատիպ ձևով էլ չի տիրապետել իրականությանը կամ նման մեղադրանքներ հնչեցրել է իմ հասցեին։ Այստեղ ամենակարևորը ևս մի խնդիր կա, էլի, եթե նույնիսկ արտակը դատված է եղել, եթե նույնիսկ արտակը իր ասած մեղսագրվող արարքների համար է դատվել, դա ամենևին իրավրից չի հանում պատասխանատվությունը մարզի համար աշխատելու, որը այդ երիտասարդը կատեգորիկ կերպով չի անում։ Այդ առաջի հարցազրույցը, որ ես տեսել եմ, որտեղ որ ինքն է մեղադրում, Տրթաց Սարգսյանը բացարձակապես ոչինչ չհերքեց այն բոլոր մեղադրանքներից, որ իր հասցեին առաջում են։ Հա, նա ծերում էր հստակ Հայաստանի Հանրապետության վարչապետի բարերից սենց վեկալել էր, մի պահի ընտրել էր նաև վարչապետի տեղը, նույն ֆրազաներն էր ասում, որ մարդիկ պիտի աշխատեն, որ լավ ապրեն, և այլն, և այլն։ Բայց այստեղ մեր շատ հետաքրքիր խնդիր կա, այդ շատ լավ է, որ Տրթաց Սարգսյանը հասկանում է, որ մարդիկ պետք է աշխատեն, որ լավ ապրեն, բայց այսօր ունենք մի հատ իրավիճակ, որ ինքը չի աշխատում, բայց վատ չի ապրում, այսինքն ինքը իր գործունեությունով է լաբանանում, ու ընդհանուր որպեսի ամփոփեմ, սենց ասեմ, էլի, Վայոց Ձորի մարզի խնդիրները սարսափելի շատ են, նա չի, որ մենակ Վայոց Ձորում ապրեն, պարզապես մենք արդեն արտակ, հա, ուղղակի Վայոց Ձորի մարզպետը երևի
հազվագույն մարսպետներից մեկն է, որ կաչի գորիկ ոչ շյան։ Մնացած ինձ թվում է, մենք խոսքը կփոխանցենք արդեն պարոն Եղոյան, պարոն Եղոյան, եթե Վայոց ձորի բնակիչները նոր են սկսում իրենց խնդիրների մասին խոսել եւ դիմում են իրավապաշտպանին, մենք մոտավորապես 3 տարի է խոսում ենք հատկապես բնապահպանական խնդիրների մասին, որոնք կան Վայոց ձորում։ Հեկեր, ողողման ջրի խնդիր, փակված գյուղ, որը վերջին անցած տարի դուք ազատագրեցիք, մի խոսքով դուք այն անձնեք, ով Վայոց ձորի խնդիրների ավելի մոտից է ծանոթ։ Ինչ է կատարվում այսօրվա դրությամբ Վայոց ձորում։ Օրերս դուք հայտարարությամբ հանդես եկաք, որ Վայոց ձորում մսի, անասունների մսի հետ կապված կա հիվանդությունների դեպքեր, որոնց մասին կարծես թե լռում են, չեն արձանագրում, հեկերի հետ կապված նորից ջրերը գնում են հեկերում եւ ռոկման ջուրը, ջրի խնդիրը չի լուծվում, ներկայացրեք իրավիճակը։ Շնորհակալություն։ Նախ ես փորձեմ առաջինը խոսել այդ հիվանդությունների մասին, որովհետեւ այսօր գյուղը, ոչ միայն Վայոց ձորում, ընդհանրապես Հայաստանի Հանրապետության ողջ գյուղերում մարդկանց կենսական ապրելու միակ միջոցը անասնապահությունն է։ Ես բազմաթիվ անգամ հայտարարեցի, որ Վայոց ձորում գյուղատնտեսություն ասվածը ընդհանրապես զուր է խոսալը, որովհետև արդեն գյուղատնտեսությունը, մասնավորապես անասնապահությունը գտնվում է շատ ծանր իրավիճակում։ Մեկ տարի առաջ ես նույն տարբեր լրատվամիջոցներով ահազանգ բարձրացրի, որ առկա է բրոցիլոզ տեսակի հիվանդությունը, բայց որևիցե մի արձագանք չեղավ։ Սակայն շատ ներողություն, վերջերս Երեգիսի տնօրեն Արտուր Ստեփանյանի հարցազրույցեր վերցրել 168.am-ը եւ նա հայտարարել է, որ այդ հիվանդությունը դուք եք Գեղարքունիքի մարզից փոխանցել Վայոց ձոր։ Շատ բարի։ Եվ այդ հիվանդությունը արդեն ավելի մեծ թափ հավաքեց, եւ վերջում, երբ արդեն բացահայտորեն ես հայտարարեցի եւ առավել եւս այն հարվածը, որ եղավ մեր տնտեսության հետ կապված, արդեն սկսվեց հարվածներ և անասնաբուժական ծառայությունից և մարսպետից և ինչու՞ չէ նաև նույն համայնքի խոշորացված համայնքի ղեկավարի կողմից։ Ես անդրադառնամ հենց 168-ի տված հարցազրույցին Արտուր Ստեփանյանի ասացին։ Նախ Արտուր Ստեփանյանի հայտարարությունը ես համարում եմ բացահայտ ստախոսություն և զրպարտանք իմ հասցեին։ Ինչ առումով։ Ուրեմն, եթե Մարտունու տարածքը վարակված է, որը բացառում է տեսակի բան, ապա այդ դեպքում Արտուր Ստեփանյանի այցերը որտեղ են գտնվում։ Մարտունիում են գտնվում։ Գտնվում են, ուրեմն մոտավորապես այն Սարատեղյուն, որտեղ ես նստած եմ, ինձանից մոտ 70 մետր հեռավորության վրա, նույն իր Քարագլուխ գյուղից եկած մեկ ֆերմերի մոտ։ 2 տարի այդ մարտու նույն այցերը խնդրել էր, որ մնա ինձ մոտ։ Ուրեմն 2014 թվականին, երբ սկսեցի զբաղվել անասնապահությամբ, ես առաջին անգամ մեկ մարդ կար, որը առաջարկեց մեզ Քարագլուխ գյուղում, որ այդ ժամանակ համայնքի ղեկավար Արտուր Ստեփանյանն էր, մեր անասնագլխականակը մենք բարձրացրեցինք Քարագլխում։ Եվ նույն Արտուր Ստեփանյանի սեփական անասնագոմերը վարձավճարով մենք վերցրեցինք և պահեցինք։ Բարձրացնում էին Քարագլխի օբայում։ Հաջորդ տարին, երբ ստուգեցինք մենք, մեր անասունների մոտ հայտնվեց մոտ 10 հատ մանր եղջերավոր անասունների բրոցելոս տեսակի հիվանդություն, որտեղ անասնաբուժական տեսության պետի ներկայությամբ եւ Արտուր Ստեփանյանի ներկայությամբ մենք սպանդի ենթարկեցինք, որից հետո արդեն մաքուր վիճակում մենք Քարագլուխ գյուղից դուրս եկանք եւ շարժվեցինք Շատինու մեր սեփական տարածքում, որ արդեն կառուցել էինք մեր անասնագոմերը։ Մի քանի տարի անընդմեջ մենք բարձրանում ենք Մարտունու տարածքը, որտեղ ամեն տարի մենք Վայոց ձորից կանչել ենք անասնաբուժական ծառայություններին վերցրել անասունի արյան անալիզ, որպես որևիցե հիվանդություն չի եղել։ Սակայն այս տարի, քանի որ արդեն այդ համաճարակը սկսվել էր, մինչև մենք արյան անալիզը մեր տարածքում վերցնելուց, շուրջ արդեն 1 ամիս ու կես առաջ Քարագլուխ գյուղում արդեն առկա էր այդ հիվանդությունը։ Եվ եթե այսօր հակված են թվերով, իբր ես չափազանցրել եմ այդ թվերը, որ բարձր են, նույն Արտուր Ստեփանյանը հայտարարում է, որ 143 կարծեմանը եղջերավոր անասուն իրենց գյուղում միայն հայտնվել է և 35, ընդհանրապես այդ գյուղում երևի 200 հատ մանր եղջերավոր անասուն չկա։ Եթե ես ասել եմ 50%, այդ դեպքում քանի տոկոս է կազմում, թող ինքը մի հատ կարողանա հաշվել։ Եվ բնականաբար ես նաև կուսենայի Արտուր Ստեփանյանի ստախոսությանը ավելացնել հետևյալը և բացահայտ զրպարտությանը, որ հարց եմ տալիս իր գյուղից քանի ֆերմեր կա, որ նույն այդ Մարտունու տարածքում այսօր անասուն են պահում, իրենց սեփական անասունը, և ընդհանուր մինչև այդ նույն գյուղերից հավաքած անասուններ, որ վերում պահում են։
Եվ պատասխանը ինչպիսին է։ Պատասխանը միանշանակ մարդիկ բերում են պահում, այնպես որ այդ տարածքի հետ կապված բացարձակապես խնդիր չկա։ Արթուր Ստեփանյանի հայտարարությունը համարում եմ երկապարանոց եւ ամենայն պատասխանատվությամբ հայտարարում, որ դա քաղաքական պատվերակատարում, որովհետեւ Արթուր Ստեփանյանը, ես հակված եմ կարծելու, որ ինչու՞ չէ նաև ինքը վրեժխնդրությամբ զբաղված, որովհետև երբ մենք արյան անալիզ վերցրեցինք անասուններից, մարզի անասնաբուժական ծառայության պետի, սննդի պետական տեսության պետի, համայնքի ղեկավարին հրավիրել ենք այնտեղ, երբ 50 տեսակի անասուն, 50 հատ անասուն մենք սպանդի ենթարկեցինք ու թաղեցինք, որից հետո արդեն մաքուր վիճակում անասունը երբ տեղափոխեցինք, Արթուր Ստեփանյանը կազմակերպեց Աղնջազոր գյուղի վարչական շրջանի ղեկավարի հետ միասին փակեցին ճանապարհը, շուրջ 4-ից 5 ժամ ոչխարը սոված գտնվում էր ճանապարհի վրա կանգնած, տեսնելով որ անելանելի վիճակի մեջ հայտնվեցինք, ստիպված կանչել են բեռնատար մեքենաներ, մեծ տանջանքով այդ անասունները բեռնատարներով տեղափոխել ենք այնտեղ։ Սա է Արթուր Ստեփանյանը։ Արթուր Ստեփանյանը վրեժխնդրությամբ էր տարապում, որովհետև երբ Եղեգիս խոշորացված համայնքի, մասնավորապես Շատին համայնքը, երբ պահանջում էր Արթուր Ստեփանյանի հրաժարականը եւ 100 օր շրջապատեց համայնքի ղեկավարի շենքը եւ ինքը փախեփախ վիճակում այս գյուղից այն գյուղն էր դեգերում, եւ ես այն ժամանակ, որ միացալ է արդեն ժողովրդին, Արթուր Ստեփանյան ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում, վրեժխնդրությամբ ուղղակի ինքը այդ քայլերը կատարում է։ Այնպես որ ես նորից եմ կրկնում եւ ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում, Արթուր Ստեփանյանը բացահայտ ստախոս է եւ մերկապարանոց հայտարարություն արեց ու զրպարտանք։ Մենք զանգ ունենք արդեն, ես գուցե նրան զանգերը լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Ամշերման Ավետիսյանն եմ, էլի զանգեցնաստ։ Արդեն իմացանք ավականու անդամ, այո, լսում ենք։ Հա։ Ուրեմն հարց սպիսին է մեր հյուրերին։ Նախորդ անգամ որ մենք Մամուլ Ասլիսից հետո բան մարսպետ Տրտած Սարգսյանը արձագանքեց մեր այդ բարձրացված խնդիրներին, կոնկրետ փաստերին չանրադարձավ եւ փորձարվեց, ոնց որ ասած, մեր մասնագիտությունը, ասենք կոմունալի մասնագիտությունը, ես իրավագիտական եմ ավարտել մասնագիտությամբ, տրակտորի վարորդ անվանելով կամ ասենք գազելի շոֆեր կամ ես ինձ ձեր հարցը փորձեց վիրավորել, նո հարցը այդպեսին է, եթե համատիրության աշխատողը իրավունք ունի դառնալ մարսպետ, տրակտորի վարորդ անգամ իրավունք ունի դառնալ վարշապետի փոխվարշապետ, այդ կարգի ասեմ, որ որպեսի հարցը հասկանալի լինի։ Դա հասկանալի։ Եվ էլ երկու կարճ հարց տամ, էլի մարզում կան շատ խնդիրներ, ոչ այդ տեղական ինքնակառավարման հետ կախված, ուսման ոլորտում, ասենք դպրոցների հետ կախված, բազմաթիվ լավ, դա արդեն մեր հյուրերի հետ չի կապված, պարզ է ձեր զանգի իմաստը։ Պարոն Գալստյան, հաստորեն մեր ասուլիսի բանախոսների ծորավականու անդամը, որին որը տնդում է, որ արդեն ասպետը անդրադարձել, արձագանքել է մեր ասուլիսին։ Ես պատասխանում եմ մեր ավականուն մի քիչ հումորով։ Երևի թե Տրտած Սարգսյանը ճիշտ է, որտեղ համատիրությունում միակ տրանսպորտային միջոցը դա վերելակն է, որ միշտ վերև ներքև անում։ Երևի թե վերելակ կառավարելը շատ ու շատ ավելի բարդ է, եւ մարդը, որը որ կառավարում է վերելակը, բավականին լուրջ փորձ է ձեռքբերում մանավանդ վերևների եւ ներքևների հետ հարաբերությունում։ Իսկ ասենք մեխանիկական տրանսպորտը, տրակտորը կամ գազելը, նա ուղիղ է գնում։ Հա, երևի այդ տարբերությունը նկատի ունեցել Տրտած Սարգսյանը, որ քանի որ իրանք ընդամենը տրակտորի եւ գազելի վարորդ են ստիրա, չեն կարա վերև ներքևի հետ աշխատեն։ Պարոն Գալստյան, այդ 1000 հեկտար հողի հետ կապված մասպետը անդրադարձ։ Հա։ Եվ ասում եմ, թթենի ծառ ունենք, թթենի ֆիլմ ունենք։ Տեսած կլեք, որ վերջում երեխան վերջապես անում այն, ինչ որ պետք է անի իր բնական կարիքների ձեռնելով։ Նու էս այդ դեպքն է, որ կարելի է թթանու նման ասել, վերջապես, վերջապես մարսպետը արեց։ Ուղիղ 8-9 ամիս այդ հարցը բարձրացված է, վերջապես երևի արդեն տեսա, որ էլ բրձունելը, այլ հնարավոր չի, ոչ հնարավոր չի Ռոբերտ Քոչյանի շահերը պաշտպանել, վերջապես որոշելա գործընթաց սկսի։ Հիմա տեսնենք այդ իր ասած գործընթացի ավարտելնելով 1 ամիս հետո, տենակ 1 ամիս հետո Ռոբերտ Քոչյանից հողերը համայնքային կվերադարձվեն ժողովրդին, թե ոչ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակենք մեր զրույցը կարճատև գովազդային դաթարից հետո, հետևեք խնդրեմ։
Հարգելի հեռուստադիտողներ, Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ այսօր քննարկում ենք Վայոցձորում տեղի ունեցող վերջին իրադարձությունները եւ մեր հյուրերն են ֆերմեր Տիգրան Եղոյանը, իրավապաշտպան Արտակ Գալստյանը եւ փաստաբան Սուսաննա Սարգսյանը։ Պարոն Գալստյան, այդ 1000 հեկտար հողի մասին մենք խոսեցինք, ընդ որում մարզպետը արեց մի այնպիսի հայտարարություն, որ դա մշակելու հող չէ, արոտավայր, այրոտավայր է ընդամենը։ Պարոն Եղոյան, ինչ կասեք այդ հողատարածքի հետ կապված, այդ հողատարածքը որքանով է անհրաժեշտ բնակչությանը։ Ընդհանրապես ցանկացած հողատարածք գյուղացու համար դա կենսական կարևորություն ունի։ Նախ այդ տարածքը գոյություն ունի այնտեղ խոթարկներ եւ բացի դրանից անասնապահական ուրեմն տարածքներ են, որը այսօր գյուղացին չի կարողանում իր անասունը պահել։ Նաեւ քարի հանք կա։ Նաեւ այդ տարածքում քարի հանք կա։ Այսինքն հնարավոր չի մի տարածք, որտեղ գյուղացին չկարողանա այդ օգտագործել։ Բայց այս փակ վիճակում եւ տարածքները հանձնելուց, նույն ասենք գետապի տարածքում էլ, այսինքն տարածքներ կա, որ վերցրել են, գալիս ասում են, սա բնապահպանական նպատակներ, հա, բնապահպանական նպատակներ բացարձակ չի եղել, սա եղել է Ռոբերտ Քոչարյանի համար, ուրեմն որսա տեղի, որ գալիս էին պարբերաբար այնտեղ որս հոշոտում ու գնում, ուրիշ բան չկա այստեղ։ Եվ մարսպետը, որ այսօր հայտարարում է, որ այդ հողը պիտանի չի, այդպիսի հող չկա, պարոն մարսպետ, որ յուղացու համար պիտանի չլինի։ Դրա համար եմ ասում, խորհրդային տարիներին, երբ մարդու նշանակում էին նման բարձր պաշտոնի, նա պետք է 100%-անոց տիրապետեր յուղատնտեսության ոլորտը եւ մշակույթի ոլորտը։ Եվ հակված եմ մտածելու եւ համոզված եմ, որ մեր Տրտած Սարգսյանը այդ երկու ոլորտն ընդհանրապես ինքը չի տիրապետում։ Գոյություն չունի նման տարածք, որը յուղացու համար դա կարեւոր նշանակություն չունենա։ Փակվել է գյուղացու ամբողջ տեսադաշտը, փակվել է։ Եթե մի տարածք, որ գյուղացին չի կարողանում իր անասունը տանել, չի կարողանում բարձրանալ խոտ, այսօր մեկ խոտը, մեկ տուկը, հա, ուրեմն արժի մոտավորապես 1200-ից 1500 դրամ։ Գյուղացին ի վիճակի չի ուղակի գնա այդ խոտը գնի։ Նա ուզում է, որ քաղի, հնձի։ Չկա այդ տարածքները, չկա, բոլորը վերցնում են նման վիճակում եւ չեն էլ թողնում գյուղացին բարձրանա։ Ընդ որում կան դժգոհություններ, որ չի թույլատրվում նաև այդ խոտը տեղափոխել, համապատասխան տեխնիկան չի տրվում։ Իհարկե չեն թողնելու։ Բարելիքի խնդիր կա։ Իհարկե չեն թողնելու։ Տեսեք, երբ Եղեգիսի հետ կապված այդ խնդիրները մենք բարձրացնում ենք, տեսեք, եւ ազատագրեցինք Արատես գյուղը, Արատես գյուղ, ասենք, նույն այդ հեղափոխական շատին գյուղին այդ կան մոտ է, ասենք, նույն Եղեգիս գյուղին մոտ է, մարդիկ ավելի մոտավորապես 20-25 կիլոմետր սարն էին բարձրանում, որ խոտ հնձեին։ Միջդեռ Արատես գյուղը բռնազավթված էր։ Ազատագրելուց հետո նույն Ռոբերտ Քոչարյանի օրոք, ուրեմն տարածքը հանձնել են Մխիթար Սեբաստացի կրտահամալիրին, Աշոտ Բլեյանին, որտեղ կառուցումա դպրոց բաց երկնքի տակ, որը սա ես բացահայտ եմ հայտարարում, սա բլեֆ է։ Եկել է այդ հին գյուղերը, տները, որոնք հանդված են, մի քանի տուն, ասենք, կտուրա դրել եւ ասումա երեխեքը պետքա գան այստեղ դպրոց են կառուցում բաց երկնքի տակ, որովից է երեխա չի բերում։ Փողեր են դուրս գրում, ասենք, տարին մեկ անգամ 10-15 երեխա վերում են այցելեն ու գնան։ Այդ նույն գյուղը այսօր գտնվում է այդ վիճակին, Բլեյան եւ գեներալ Հովիկ Օհանյանի ազդեցության տակ։ Այդ նույն գյուղում է, որ անտառը կտրելով տարածքները կասկածելի այդ խողովակները բերելով հեք են կառուցել, եւ որևից է մեկը, նույն այդ Աշոտ Բլեյանը կամ որևից մարսպետը, երբևիցե չի անդրադառնում, որ այդ չքնախ Արատես գյուղը, որ խորհրդային տարիներին 20000 մանր եղջրավոր անասուն է այդ գյուղում եղել, միջդեռ այսօր Վայոցձորում 20000 չկա։ Այսօր այդ գյուղը չորացել է, որովհետև պաշտպանության բանակի նախկին գեներալ Հովիկ Օհանյանը այդ հեքը վերել է ու չորացնում այդ ամբողջ Արատեսը, ել չեմ խոսում Արատեսից դուրս են մյուս գյուղերը։ 2-3 գյուղերի ջրերը կտրելով, հա, այսօր հեքը աշխատեցնում։ Եվ ոչ միայն Հովիկ Օհանյանը, ես հենց այդ գյուղի մասին եմ խոսում։ Իսկ եթե գետերը հոսեին, եթե ջուր լիներ, մարդիկ արդեն այդ ամբողջ խոթարկները կջրեին եւ ավելի մեծ եկամուտ կվերցնեին։ Ինչ է կատարվում։ Գետի հունն են փոխել։ Նախկին իշխանությունների օրոք կատարվածը, այսօր այդ նույնը կատարում է եւ մարսպետը չի բարեհաճում, բարձրանա մի հատ այդ տարած տեսնի, անտառը չորանում է, գյուղացին չորանում է։ Լավ, ինչ է կատարվում։ Եվ այսօր մարսպետը ասում է, ինձ մեղադրում են։ Այո, մենք մեղադրում ենք, որովհետև մարսպետը տեղում չի։ Քնչական կոմիտեի նախագահ Աղվան Հոսեփյանը, նույն երրորդ նախագահի եղբայր Սաշիկի հեկը, թեմի առաջնորդի մի քանի հեկերը, այդպես խժռում են գյուղացուն։
Մենք խոսում ենք, ասում ենք, լավ, գյուղացին է չորանում, բայց եթե գետի հունը փոխել են երկաթյա խողովակներով, շուրջ 30-40 կիլոմետր այդ խողովակներով գալիս է ու հասնում է մի տարածք, որտեղ մի 7-8 կիլոմետրից հետո ջուրը սարսափելի մեծ ուժգնությամբ գնում թափվում է Նախիջևան, ու մենք այսօր խոսում ենք գյուղատնտեսության զարգացումից, խոսում ենք անասնապահությունից, խոսում ենք ቱրիզմից, որը խոսում է մարզպետը, սա ուղղակի աբսուրդ է։ Տեսեք, մի քանի օր առաջ ես եղել եմ Սմբատաբերդում, խոսում է մարզպետը ቱրիզմի զարգացումից, եթե տարածքով բարձրանում ես, տեսնում ես այդ ամբողջ գետերը չորացած, անտառն արդեն չորանում, բարձրացել ենք Սմբատաբերդ, մի փոքրիկ երկաթյա դուռ կա, դուռը պոկված ընկած է, մինչդեռ այնտեղ այսօր աշխատող կա, որտեղ է մարզպետի այդ վերահսկողությունը, ասում է ቱրիստը պետք է գա, զբոսաշրջիկը պետք է գա Սմբատաբերդ, ոչխարները բարձրացնում են ամբողջությամբ գոմավ, այդ դուռը ջարդված ընկած, լավ, անտերություն։ Պարոն Եղոյան, անդադ մարզպետին ենք մենք մեղադրում, իսկ բնակիչների, ասենք, մտածելակերպը ինչպիսին է։ Լավ, բնակիչը նրանք էլ են տեսնում այդ ամեն ինչ, որ դուք եք տեսնում, հնարավոր չէ թե կուսեփական ուժերով որոշակի կարգ ու կանոն։ Գիտեք, գյուղացին ինչ անի, եթե չորանում է։ Գյուղացին ինչ անի, գյուղացին որ գործը կատարի։ Գյուղացին արդեն հոգնել է ստից ու կեղծիկից։ Գյուղացին տեսնում է այսօր իշխանավորը, երբ չի աշխատում, տեղում չի, արդեն գյուղացին էլ է հոգնել, գյուղացին արդեն ըմբոստության կոչ է հնչեցնում, ինչ անի այդ նույն գյուղացին, ասենք նույն վերցնենք Շատինցին, երբ բացահայտ հայտարարում էր, որ Եղեգիս խոշորացված համայնքում քրեա օլիգարխիկները ստեղծեցին իրենց կլանը դեմս Արտուր Ստեփանյանի, դուրս եկան փողոց նախկին իշխանությունների օրոք, դուրս եկան փողոց և փակեցին գյուղապետարանը 100 օր, 100 օր, այդ մարդիկ շատ բան չէին պահանջում, արդար թափանցիկ ընտրություններ, պահանջում էին իրենց կենսական ապրելու միջոցը, ջուրը, պահանջում էին ամբողջ գյուղին, որ մի հատ մանկապարտեզ չկար, երբ ես պատահական հանդիպեցի Շատինցիներին, որ մտնում էին նույն Տրտաս Սարգսյանի մոտ, երբ մտանք ներս, ես ասեցի, որ մանկապարտեզը կա, նախկին համայնքի ղեկավարը ինչ-որ գումարներ էին հատկացրել, տանիքը կառուցել են, ասեց, ոչ, այդ մանկապարտեզը չպետք է աշխատի, ինչի համար, որովհետև տեղը հարմար չի, իմ դուրը չի գալիս, այ բարեկամ, ինչ դուր գալու մասին ախոս, երբ կա հանրային լսումներ, հասարակությունն է պահանջում, որ այդ պետք է բացի մանկապարտեզ։ Մենք նորից զանգ ունենք, փորձենք զանգին պատասխանել նաև։ Լսում ենք, դուք եթերում եք։ Okay, ես Իվան եմ ուզում ասել։ Ես մի տարի առաջ, մի քիչ տարի առաջ, այս Քրիսմասի օրը, Թենքսգիվինգի օրը, փող հավաքեցի, որ գյուղացին ջուր պիտան, պոմպեր են առնելու, այս են անելու, գյուղացին պետք է ջրով ապահովեն, հորից ջրեն պետք է անեն։ Ես Որ համայնքի մասին է խոսքը, որ տեղ եք փոխան, որ համայնքի մասին է խոսքը, ինչ որ կոնկրետ, ում եք փոխանցել այդ գումարը։ Հայաստանի, որ գրած էր գյուղը, գյուղացու գյուղը պիտան կևեսի հետկահավի օրն էր Լոս Անջելոսում, և 17 միլիոն դոլար փող հավաքեցին, այսինքն ամբողջ այդ սպյուրքը 17 միլիոն հավաքեց Ռուսաստանի հետը, ես փող եք իրան, այ մարդ։ Լավ, շնորհակալ ենք։ Պարոն Եղոյան, այդ գումարներից տեղյակ եք, այդ ծրագրերը իրականացվել են գյուղերում։ Ես ընդհանրապես այդ ծրագրերի մասին առաջին անգամ եմ լսում, և այսօր մենք ամեն անգամ, երբ պարբերաբար դուրս ենք գալիս, մենք պահանջում ենք այդ հեկերի գործնեությունը դադարեցվի, դրա փոխարեն ասենք այդ նույն կիրճում կառուցենք գոնե 2 ջրամբարներ, և այդ ջրամբարներով ջուրը գնա ազատ գյուղացում, որ գյուղացին կարողանա հողը մշակել։ Դրա համար, որ ես անընդհատ հայտարարում եմ, որ այսօր խոսում են ቱրիզմի զարգացումից, ቱրիզմի զարգացման հիմնական գրավականը գյուղերում, դա գյուղացին իր տան մեջ մնալնա անասնապահությամբ և իր այգեգործությամբ, որը այսօր դա կատվածահար վիճակում է։ Այն նայեք, Մարո ջան, Սնկիջևանյան դեպքեր, լավն ենց, վերցնենք մաքսիմալ տարվա կտրվածքով խոսքի թող, 2000 եկամ 2000 կուբամետր փայտի մասին էր խոսքը, իշխանությունը շատ լուրջ արձագանքեց ու ճիշտ արեց։ Հիմա նայեք, Եղեգնիս գետ, քանի հեկ անդեղ մոտ 18-19 հեկ, 18-19 հեկ, որից անօրինականը, ես անօրինական գիտեք, որ բոլորն էլ անօրինական են, եթե ջուրը ցամաքեցնում են, արդեն իրենք արդեն համարվում անօրին։ Նայեք, 18 հատ գես ջուրը ամբողջովին վկայել են, գյուղատնտեսության տերը թաղվում է, քանի կուբամետր փայտա չորանում այսօր,
Միտեղ էլի կարելի էր այս գեսերը ընդունել, զուտ մի բանի պատճառով, որ ասենք խոսքի դա էականորեն ազդել գյուղի բնակչության էլեկտրաէներգիայի վրա, բայց դրա վրա էլ չի ազդում, այսինքն անտառը չորանում է, գյուղացին չի կարողանում զբաղվի, չի կարողանում իր գոյությունը պաշտպանի, հարստանում են 18 հատ տնտեսական սուբյեկտներ, կարծում միանշանակ անընդունելի է, թե էկոլոգիայի տեսակետից, թե արդարության տեսակետից, թե նրա տեսակետից, ինչ վերաբերում է ձերեն արդին, որ ինչա մտածում Վայոց ժողովի ժողովուրդը, ուրեմն ասեմ, ես էլ Սուսաննան եմ, մենք հիացած ենք այդ մարզի ժողովրդով, որտեղ ընդունեք այսօրվա դրությամբ սենց բացահայտ հելնեն գործող իշխանության, բուն իմաստով ընդեղի գործող իշխանությունը դեռ հանրապետականն է, փոխվել ընդամենը մի հատ տրտած Սարգսյան մարզպետայեկ է, որի հայրը եղել է համայնքի Վայոց ժողովի կարկառուն հանրապետականներից մեկը, իսկ այնտեղ ոչինչ չի փոխվել, այսօր Վայոց ժողովի ժողովուրդը այնքան է զարթնել, որ ինքը իր ձայնը բարձրացնում է, ինքը պայքարում է, 100 օրով գյուղապետարանը փակում, ու այս այն դեպքն է, որ կարանք ասենք, որ վստահենք, որ ժողովուրդը հաղթելու։ Մենք մեր զրույցը կշարունակենք Կարճատև գովազդային դադարից հետո, հետևեք հարգելի հեռուստատեսողներ, խնդրեմ։ Հարգելի հեռուստատեսողներ, Նոյան Տապանը կրկին եթերում է եւ հիմա մենք հեռախոսազանգում ենք, փորձենք պատասխանել։ Լսում ենք, դուք եթերում եք։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք։ Ես լսել եմ այդ հարցը, ես երիտասարդ ազգանունը ես չգիտեմ, նա մեկ անգամ էլ հեռուստացույցով ելույթ ա ունեցել։ Տիգրան Եղոյան։ Տիգրան Եղոյան։ Այո, երիտասարդը նորից է բարձրացրել այդ հարցը, բայց այդ հարցը իր բարձրացնելուց հետո Բլոյանի հարցը, դպրոցների իբր ամբողջ հողատարածքները գրավելու, ես ոչ չեմ հասկանում, մի բան ասեմ ձեզ, այդ հեքեր ովքեր են կառուցել։ Շատ լավ, հարցը պատասխան։ Պարոն Եղոյան, ովքեր են կառուցել հեկերը, այսինքն տիկնոջ հարցը նաե, որ միջ հեղափոխությունը խոսում ենք այս խնդիրների մասին, հեղափոխությունից հետո նորից խոսում ենք այն խնդիրների մասին, որոնք համարել ենք այն ժամանակ անօրինական, հրատապ, բայց լուծումներ չեն գտել։ Երկու հեկ նոր է կառուցում, այսինքն սկսվել է 1 տարի առաջ։ Ում թույլտվության։ Ճիշտ ասած չգիտեմ, կառավարության, նախկին կառավարության։ Մնացած հեկերը 18-19 հեկերը, մի քանիսը Վայոց ձորի թեմի առաջնորդնա, աղքատության դեմ երթում կերած սրբազաննա, որ ես բազմաթիվ անգամ եմ հայտարարել սրբապիղծը, որը չորացնում է ամբողջ տարածքը, դրանից հետո պաշտպանության բանակի գեներալ Հովիկ Օհանյաննա, Աղվան Հոսեպյաննա, Սեր Սարգսյանի եղբայր Սաշիկնա, ու այդպես շարունակ։ Վայոց ձորի նախկին մարզպետներ, որը Բարգավաճ Հայաստան կուսակցության այսօրվա պատգամավորն է, վաճառես, չգիտեմ, անհայտ մեկին, նույն նախկին քրեաոլիգարխիկներն են, եւ հեղափոխությունից հետո ով պետքա սրա մասին խոսի, եթե ոչ մարզպետը, մարզպետն է, որ պետքա կարողանա գա տարածք, տեսնի լավ, այդ խոսում ենք ջրի թույլտվության մասին, արդյոք այդ ջրի թույլտվությունը կա, ով է իրավունք տվել այդ հեկերին այդքան ջուրը օգտագործեն, ամբողջությամբ գետը ցամաքեցնեն։ Տեսեք, նույն նախկին ուրեմն վարչապետ Կարեն Կարապետյանի օրոք, երբ ծրագիրը մենք ներկայացրեցինք եւ մեր անասնական ֆերմայի ներքևում հող առանք, ես բազմաթիվ անգամ հայտարարել եմ, այնտեղ մենք ուզում ենք զբաղվենք նաեւ զբոսաշրջությամբ, հենց այդ գետի համար մենք այդ տարածքը վերցրեցինք, բայց այսօր գետ չկա։ Սուսանա, ինչ կասեք այս հեկերի հետ կապված իրավական գնահատական ինչ։ Միդարևս նախկին իշխանությունների օրոք շատ էր բարձրացվում կոնկրետ հեկերի հարցը եւ նրանց տված վնասները իրենց հետևանքներով։ Այսօր մեր հարգելի հայրենակիցի Եղոյանը ցուցադրեց, չնայած մենք էլ տեսանյութերով տեսանք, թե ինչ է կատարվում Եղեկիս գետի հետ։ Ինչ է այստեղ խնդիրը, հետևանքները շատ անդառնալի են եւ ծանր են, բայց փաստացի ոչ մի պատահական մարդ այսօր չունի հեկ, մենք էլ չենք, մենք եթե ուզենանք այսօր մի հատ հեկ կառուցենք, մեր մոտ դա ուղակի չի ստացվի, մենք ուղակի թույլ չեն տա։ Ինչ է դուրս գալիս, նախկին իշխանությունների հետ սերտ աճած, նախկին իշխանություններից սնված եւ սնած մարդիկ դեռևս մեր օրերում, անգամ հեղափոխությունից հետո, շարունակում են վնասներ տալ, հարստանալ մեր պետության, մեր գյուղացու հաշվին, եւ որևէ մեկը կարծես թե այս հարցին չի լուզում անդրադառնա։ Անգամ համայնքապետերը, վարսպետները այս հարցին կարծես թե այսպես մեծ մասը այսպես զգուշորեն են մոտենում կամ աշխատում են շոշանցեն։
մեր հայրենակիցը նշեց, որ հոգևոր հա, թե մի առաջնորդին է պատկանում մի քանի հեկ, ըստ էության մենք այն աստվածաշնչից եկած, հա, աստված ստեղծեց աշխարհը, տվեց մարդկանց, որ մարդիկ ապրեն, այնուհետև առաջացան այս հոգևոր հայրերն ու այրերը, որոնք ըստ էության պետք է լինեին աստծո ծառաներ, եւ այսօր ունենք մի հատ իրավիճակ, եւ որ աստծո ծառան փոխանակ աստծո խոսքը հասցնի, աստծո բարությունը հասցնի ժողովրդին, չորացնում է աստծո ստեղծած աշխարհը։ Այս իրավական հետևանքները պետք է այստեղ շատ խիստ ու ծանր լինեն։ Այս հեկի տերերը պետք է հատարհատ կանչվեն պատասխանատվության։ Պետք է խիստ վերահսկողություն լինի հեկերի հաշվին։ Տեսեք, նախորդ մի քանի օր առաջ հայտնվեց տեսանյութ, որտեղ Սևանից, Արփա Սևանից ջուր են գողանում հեկի համար, իսկ կողքից հոսող գետը այսպես նվազած, նվաղած։ Սա այն հարցերն է, որ պետք է ամբողջական, ոչ թե մի հոգով, մի անձնյա այստեղ լուծում գտնի, այստեղ պետք է այո, և ժողովուրդը պահանջատեր լինի, որը և կա, եղել է և կա, և պետք է պետությունը խիստ քննադատողական, խիստ ինչ-որ մեխանիզմներ մշակի, օրենք խստացնի, օրենք մշակի, որ այս հեկի տերերը վերջապես հասկանան իրենց վերահաս պատասխանատվությունից հետո միայն կարող են գնահատել իրանց տված վնասը ամբողջ պետությանը։ Այսպես գյուղերը չորացնելով, գետերը չորացնելով, մեր եղած ջրի պաշարները ուղարկելով Նախիջևան, ինչ ենք հասնելու մենք։ Այսինքն ինչ, մեր ժողովրդից խլում ենք, սա ազգադավություն է։ Մեր ժողովրդից ջրի պաշարը, կյանքի աղբյուրը խլում ենք, տալիս ենք մեր թշնամուն, ասում ենք արվայելի, բա մեր ժողովուրդը ինչը վայելի։ Պարոն Եղոյան, այսպիսի մի հարց են գրել մեզ դիտողները. Ինչ դերակատարություն ունի այս պայքարում Տիգրան Խուդոյանը? Տիգրան Խուդոյան, ես հասկանում եմ, թե որտեղից է գալիս այդ հարցը։ Տիգրան Խուդոյանը եղել է Շատին համայնքի նախկին ղեկավարը, որի օրոք այդ շատ կարճ աշխատեց այդ մարդը, եւ անկեղծ եմ ասում, իր աշխատած տարիներին ես ընդհանրապես այդ մարդու հետ որևիցե շփում չեմ ունեցել։ Տիգրան Խուդոյանը եղել է Շատին համայնքի ղեկավար, մարդ, որը շատինցիների մոտ ստեղծեց գիտակցության արտնացում եւ Շատինի հատկապես երիտասարդության մեջ դրեց մի գաղափարախոսություն, որտեղ մենք ենք տերը մեր գյուղի, մեր տարածքների։ Անկեղծ եմ ասում, Տիգրան Խուդոյանը ընդհանրապես որևիցե առնչություն չունի այս պայքարում։ Տիգրան Խուդոյանը առնչություն չի ունեցել նույնիսկ Եղեգիս խոշորացված համայնքում առկա այդ խնդիրների համար։ Անընդհատ իր անունն էին տալիս, ես հասկանում եմ։ Այսինքն ցանկություն կա, որ ինքը նորից վերադառնա։ Ցանկությունը դա ժողովրդի մոտ է, բայց Տիգրան Խուդոյանի անունը հիմնականում տալիս են այսօրվա այս նույն մարսպետի կողմնակիցները եւ այսօրվա որոշ համայնքի ղեկավարները։ Բայց մարսպետը կողմնակից ունի գոնե։ Այդ մի քանի համայնքի ղեկավարներ եւ իր աշխատակազմ։ Տալիս են այդ մարդու անունը մեկ պատճառով վախի մտնոլորտ, որովհետեւ այդ մարդը չափից դուրս գրագետ է։ Մաթեմատիկոս, գիտնական, ես չափից դուրս հարգում եմ այդ մարդուն։ Նա, եւ ես նույնիսկ ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում, ես Տիգրան Խուդոյան անհատի ամեն մի քաղաքական հայտարարության համար նույնիսկ ես պատրաստ եմ իմ ստորագրությունը թողնելու, բայց այս պայքարում համ Եղեգիս խոշորացված համայնքի եւ առավել եւս այս պայքարում Տիգրան Խուդոյանի դերակատարությունը 0 է, եւ վերջին անգամ երևի 6-7 ամիս առաջ, որ ես Տիգրան Խուդոյանի հետ հանդիպել եմ։ Տիգրան Խուդոյանի այս էջը ես համարում եմ փակված, որովհետև Տիգրան Խուդոյանը այս պայքարում որևիցե դերակատարություն չունի, անկեղծ եմ ասում, չունի։ Ես հասկանում եմ, Տիգրան Խուդոյանն այն անհատն էր, որը ինքը խոշորացված համայնքում բարձրաձայնեց, որ եթե ընտրվեմ, ես պայքարը տանում եմ Արատեսի հետ կապված, հեկերի հետ կապված, այս անարդարությունների հետ կապված, և դա բնական էր, որովհետև այդ նույն քրեա օլիգարխիկները հավաքվեցին և տարբեր մեթոդներով ստեղծեցին այն իրավիճակը, որ Տիգրան Խուդոյանը պարտվեր, սա է։ Մենք զանգ ունենք, այո, լսում ենք, դուք եթերում եք։ Մի դա խնդրում եմ մի փոքր կարճ այդ դեպքում, որտեղ մենք ժամանակը չի ներում, կներեք։ Ասեք, լսում ենք։ Ես չեմ հասկանում, ամեն բանին նկատում եմ Փաշինյանը, Փաշինյանը մի տարում եկա, ուզում ամեն բան, բայց սրա հետ միասին մեր ժողովուրդը թող պայքարի մոլախոտների դեմ, ինչպես կարելի ամեն
գալու։ Այս մարդը կոտորմից խոսելով մեկը բարդուն ոչ մի հարցով չօգնեց։ Ինչպես կարելի է, դի չգիտեմ, գյուղերում ավելի սարսափելի վիճակը, այլ քաղաքում Պաշինյանի լավ, շնորհակալ ենք զանգի, շնորհակալ ենք, հարցը պարզ է։ Ես ստիպված եմ նորից անջատել, տիկինն ասում է անջատում ենք, բայց ինքան որթոված է խոսում, որ հարցից հարց է ծագում։ Պարոն Եղոյան, փաստորեն տիկինն էլ անհանգստություն ունի, որ ինչպես խոսել ենք այն ժամանակ, հիմա էլ ենք խոսում եւ արդյունք չի լինելու։ Հիմա արդեն իրավապաշտպանն է կանգնած այս խնդիրներին որոշակի ձևով աջակցելու։ Հնարավոր է դուք թիմային աշխատանք սկսեք եւ իրականում կարողանաք այդ մարզում կատարել որոշակի բարեփոխումներ։ Գիտեք, երբ իրավապաշտպանները հանձինս մեր Սուսանայի եւ պարոն Գալստյանի, երբ արդեն ներքաշվեցին այս գործում, ես անկեղծ ասում եմ, Վայոց ձորում նոր իրավիճակ է ստեղծում։ Վայոց ձորցին արդեն ինքը հավատում է իր պայքարին, որովհետեւ միշտ Վայոց ձորցին հակված է եղել իրավական նորմերով այս հարցի լուծումը եւ ավելի մեծ ուժգնությամբ արդեն պատրաստ է պայքարի։ Գիտեք, տիկինը ասում է, որ ամեն ինչում մեղադրում եք Փաշինյանին, ոչ, այստեղ Փաշինյանի խնդիրը կամ մեղադրելու խնդիրը չի։ Մենք օգնենք Փաշինյանին։ Մենք պարտավոր ենք տեղեկացնել, մենք պարտավոր ենք հարցը բարձրացնել, մենք պարտավոր ենք իրազեկել, որ կա այսպիսի խնդիրներ, եւ այդ խնդիրները լուծում ապահանջում։ Պարոն Գալստյանը, նախորդ մեր ասուլիսի ժամանակ բնակիչները հայտարարեցին, որ եթե արձագանքներ չլինեն, նորից պատրաստ ենք փողոցներ փակելու։ Ու փողոցներ փակելը, ճանապարհներ փակելը։ Հիմա էլ են պատրաստ, մենք հորդորում ենք, որ նման բան չանեն, ոնց որ թե մոտները ստացվում է։ Բայց թիմային պայքարի հետ կապված ես կուզենամ ոնց էր Տիգրան Եղոյան։ Չէ, Խուդոյան։ Խուդոյանը։ Հա, Խուդոյանի հետ կապված մենք անձամբ այդ մարդուն չենք ճանաչում, բայց Եղոյանին ենք շատ վստահում։ Այստեղ այսինքն ամբյոնից կարամ ասեմ, որ եթե եղել է երբևիցե Վայոց ձորում իրոք այդպիսի մարդ, որ կարողացել է համախմբի ժողովրդին իր կողքը դեպի արդարություն տանի, ուղղակի սենց կոչով կդիմեմ նույնպես գար միանալ մեզ, անկախ իր կուսակցական պատկանելությունից, որտեղ Եղոյանը նոր ասաց, որ նախկին հանրապետական է, ամեն ինչ մոռանա, գականգնի իր ժողովրդի կողքին։ Փողոցներ չեմ փակելու, ճանապարհներ չեմ փակելու, եթե անհրաժեշտություն կլինի, մարզպետը խելքի չի գա, եվ համայնքի ժողովուրդ ինքը կորոշի, կարողա մի գուցե մարզպետանը փակեն, չնայած այսպես հորդորում ենք, որ դա էլ չանեն։ Ամեն դեպքում խնդիրը հետևյալն է, պրոցեսները, որ սկսվել այս երկրում, կանոնային ծնհալի նման անխուսափելի են։ Չի կարելու ոչ մի տրթատ, ոչ մի մարզպետ կարողանա նորից տեր կանգնի այդ համայնքում, այդ մարզում ընդամենը մի պարզ պատճառով, եթե երկրի վարչապետն ասում է, ես ժողովրդի ծառան եմ, ժողովրդի ծառա վարչապետի նշանակած կադրը չի կարա տեր դառնա մարզում։ Ասենք կավբոյի գլխարկը դնի գլխին, ձիով մանգա, համարի, որ ինքը տոնի մանտանանա։ Ու սա փոխաբերական է մարզում։ Մենք կարծես թե հիմա մեր գովազդի ժամն է, գովազդային ընդմիջման դուրս գանք։ Հարգելի հեռուստատիտողներ, հիմա մեզ մոտ գովազդային փոքրիկ դադար է, հետևեք, խնդրեմ զրույց կշարունակենք գովազդից անմիջապես հետո։ Հարգելի հեռուստատիտողներ, Նորանտապանի քննարկում հաղորդաշարը կրկին եթերում է եւ շարունակում ենք զրույցը ֆերմեր Տիգրան Եղոյանի հետ։ Պարոն Եղոյան, թիմային աշխատանքի մասին ենք խոսում, որ դուք եւ պարոն Գալստյանը իրավապաշտպանները միանաք եւ այդ մարզում փորձեք իրականացնել արդարություն։ Որքանով ես տեղյակ եմ, ինչ որ պաստարկ կա պարոն Գալստյանի եւ Սուսանա Սարգսյանի դիմանկարով Եղեգնաձորում, այսինքն մարդիկ այնքան են վստահում նրանց, որ պաստառ են պատրաստել։ Բավական մեծ պաստառ, մեծ չափերի հասնող։ Այսինքն նույն հանրապետականների ժամանակ ինչպես եղել է, հիմա արդեն եւ շատ հետաքրքիր Գալստյանի խոսքերն են մեջբերել, եթե որևիցե մեկի մազը ծռվի, ես կմոռանամ, որ ես իրավապաշտպան եմ։ Այս սա է։ Գիտեք, մարդու ոգին, երբ տալիս ես այդ ոգին, տալիս ես հավատը, գյուղացու հավատը, արդեն գյուղացին գնահատում, առավել եւս Վայոց ձորցին։ Տեսեք ինչ կատարվեց, երբ այդ նույն մանկապարտեզի հետ կապված, Եղեգիսի հետ կապված նույն տրտատը Սարգսյան, որ առհամարում էր այդ ժողովրդին, տեսեք նույն այդ հերոս շատինը, այո, հերոս հեղափոխական շատինը, երբ տեղի ունեցավ այս թավշյա հեղափոխությունը, առաջին արձագանքողը շատինն էր։ Եվ գրեթե բոլոր այդ միտինգներին հասնում էին Երևան։ Եվ ինչ կատարվեց դեկտեմբերյան ընտրություններին, շատինը այնքան էր լծված նույն տրտատներով, որ 1200 ընտրող ունեցող շատինցին շուրջ 700-ից ավել ընտրող ընդհանրապես չմասնակցեց ընտրությանը։
Եվ այսօր եկել է նույն Տեր-Տաս Սարգսյանը խոսում է, որ ամբողջության մարզը վերահսկելի է, որ չկա նման խնդիրներ։ Ես վստահ եմ ասում, որ այդ մարդը ընդհանրապես չի տիրապետում իրավիճակին, չի տիրապետում։ Դրա համար եմ ասում, այսօր ժողովրդի մոտ կա այդ վստահությունը, կա ոգին, պայքարի ոգին, եւ այդ անընդհատ այդ զանգերը, որ գալիս են ճանապարհ փակելու մասին, հանրահավաքների մասին եւ այլ եւ այլ, ի վերջո նորից եմ կրկնում, եթե այս նույնը շարունակվի, հաստատ համոզված եղեք, որ այդ ամենը կրկնվելու է։ Եվ ավելի լավ է, որ գիտակցի մարզպետը, գիտակցեն նաև պատկան մարմինները, որ կարելի է նույն Տեր-Տաս Սարգսյանին իր տեղը թողնել, որովհետև ի վերջո թող Տեր-Տաս Սարգսյանը հիշի, որ կա շատին, որ հետևողական է եւ ամեն մի կայծից կարող է եւ հրդեպ առաջանալ, եւ շատինի ոտքի կանգնելուց հաստատ այս անգամ արդեն ամբողջ մարզը միացած է։ Պարոն Եղոյան, եթե չլինի Տեր-Տաս Սարգսյանը, այլ ընտրվի մեկ ուրիշը, ինչ պետք է անել, որ նա էլ չդառնա այդ նույն Տեր-Տաս Սարգսյանը։ Դա ես ասում, դա ես ասում։ Չէ՞ որ մենք փաստորեն կադրերի հետ կապված չէ, նայեք, խնդիրը չունակարանում։ Այստեղ մենակ մարզպետի անձը չի։ Դիփոխվի մարզպետը, դիփոխվեն նախկին հանրապետական գյուղապետերը, այն որ միջև հեղափոխությունը կարողացան խոշորացնել վեկալեն։ Այս ամբողջը պետք է փոխվի տեղը գան նորմալ մարդիկ, որ կարողանան աշխատել։ Մենակ մարզպետի փոփոխությունը ոչինչ չի լինի։ Այս գյուղապետերը, նախկինները, որ կան, 5 րոպեմ շատ պինդ անձնավորություն տելի, որ չգայթակղվի։ Մենակ սրա հետևանքով կարող է ինչ-որ մի բան այդ մարզում փոխվել։ Այսինքն միշտ այդ փոփոխությունների հետ կապված եւ այդ պաստառը ճիշտ ասած իմ համար անակնկալ էր, բայց արդեն պարտավորեցնող։ Հա, միանշանակ պարտավորեցնող։ Ընդհանրապես մի բան կարամ ասեմ, ասենց հռետորական իմ ուսուսաննայի անունից, այդ տեսեք, որ ասում են, ես երկրում բան չի փոխվի, չէ՞, որ ասեմ, այսօր ինչն է փոխվել։ Օրինակ այ մեր պարոն մարզպետը, որ տենց հրապարակային համարձակվեց իմ հասցեին նման արտահայտություններ անի, եթե ասենք այս նույն պատմությունը ներ Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակ, մարդիկ, որոնք ինձ ճանաչում են, վստահ են, որ չեն ասի, որ խափում եմ, ես այդ հարցը կարգավորեի ընդամենը 5 րոպեում եւ նա ծնկաչոք ներողություն կխնդրեր։ Բայց քանի որ ձեր ձևերով, եւ ոչ թե օրենքով։ Բայց չէ, բայց քանի որ երկրում իրավիճակը փոխվել, իրոք փոխվել է, մենք այսօր արդեն տես դատարան ենք մտնում։ Ճիշտ է, ամեն անգամ դատարան նմանատիպ մարդկանց հետ կապված, երբ որ դատարան ես մտնում, ես ներքուս ցենց աղոթում եմ Աստծուն, ասում Տեր Աստված, մի բան արա, վարչապետը հեռախոսը մի կես ժամով մի հատ անջատի էլի, որտեղ դատական համակարգտել անընդհատ ծանրաբեռնել չի կարելի։ Եթե կան հարցեր, որ կարելի լուծվել 5 րոպեում, ինչի դատարանում։ Բայց դա ամեն դեպքում ունենք վարչապետ, վարչապետի ուզածնել դա է։ Ինչ կավել ասենք, Սուսաննա, աստորեն դուք էլ եք այս արդեն թիմի մեջ, այնպես որ սապելու տեղ չունեք։ Պաստառում տեղ եմ, տեսես։ Պաստառում տեղ կարեմ, պետք է արդարացնեմ։ Ժողովն արդեն մենք չենք։ Տեսեք, մենք ունենք մարդասպանության համար, հա, անձին կյանքից ցերկելու համար նախատեսված քրեական օրենսգրքով պատիժ, բայց մարդու հույսը սպանելու համար, հա, երբ որ հուսահատ մարդը այլևս ոչինչ չի անում, ոչ պայքարումա, ոչ գործողություն, ոչ անգործություն, ինքը ասենք իմ միջայլոց սկսում է իներցիայով ապրել։ Այ մարդու հույսը սպանելու համար մենք որևէ պատիժ չունենք, բայց մեր հանրային պատիժը, մեր մարդկային պատիժը պետքա լինի այն մարդկանց նկատմամբ, ովքեր մարդու մեջ սպանում են հույսը։ Այդ մարդիկ պետքա այսպես մեկուսացվեն հասարակությունից, լայն իմաստով եմ ասում, ոչ թե ասենք տանենք, փակենք ինչ-որ մի տեղ անձի առևանգում դնեն մեր վրա, չէ։ Այս մարդիկ պետքա հասկանան, որ ամենածանր պատիժը ու մարդկանց կողմից, ոչ թե օրենքի կողմից հասնելու է մարդու հույսը սպանելու համար։ Այսօր փառք Աստծո շատինցիները վայքի ժողովրդի մեծ մասի մեջ այդ հույսը ապրելու, գործելու, իրենց իրավունքների եւ շահերի համար պայքարելու արթնացել է։ Բայց ինչքան մարզեր ունենք, սա դեռ ամենափոքրիկ մարզն հանրապետ։ Ինչպես ինչքան մեծ մարզեր ունենք, որ եւ խնդիրներն են շատ մեծ եւ խնդիրներն են բազմազան, այո, մենք սկսել ենք ամենափոքր մարզից եւ որպեսի հասկանանք, եթե այս փոքր մարզում այսքան խնդիրներ կան, ու այսքան ծավալուն, այսքան յուրացումներ, վատնումներ ու այս մակարդակի, արդեն պատկերացնում ենք, թե մյուս մարզերում ինչ խնդիրներ կա։ Այո, անդրադառնալու ենք նշի որևէ մարզ մազապուրծա լինելու մեր անդրադարձից, բայց կարևորը, որ ժողովրդի մեջ հույսը զարթնի, հասկանան, որ այո, իրադրությունն է փոխվել, հասկանան, որ իրանց ցայնը, իրանց իրավունքի համար պայքարը, իրանց համար բացասական չի անդրադառնալու, իրանց որևէ մեկը իր խնդիրը բարձրացնելու պայքարի համար, չեմ ասում գնան փետ առնեն, ինչ որ մեկի գլուխը կոտրեն, չէ, օրինական ճանապարհով իրանց իրավունքի համար պայքարելու համար որևէ մեկը իրան չի նեղացնելու, չի կշտամբելու, իրան ընտանիքից գույքից չի զրկելու, չի ունե զրկելու, այո, այս հույսը երբ որ արտնացավ ժողովրդի մեջ, մենք մեծ արդյունքներ ենք ունենալու, եւ սա կլինի ոչ թե բողոք կար այս
այսօրվա կառավարության իշխանության արջև կամ Նիկոլ կոնկրետ Նիկոլ Փաշինյանից դժգոհություն, այո, սա կլինի մեծ օգնություն առաջին հերթին հենց Նիկոլ Փաշինյանին, որովհետև պետք է չմոռանանք եւ աչքներս չփակենք նրա վրա, որ հենց նրա թիմում այսօր կան մարդիկ, որոնք ուղակի պիտանի չեն այս հեղափոխությանը, որոնք ուղակի այսպես գարի դիմակներով լցվել են իմ քայլը կուսակցություն, զբաղացնում են որոշակի պաշտոններ, որոշակի տեղ, ինչի՞ չէ նաեւ ջրեր են պխտորում, իրանց շահերն են առաջ տանում կամ ինչ որ։ Եվ նույն մարսպետը համարվում է հեղափոխական մարսպետ։ Հեղափոխական մարսպետ, որը այդքան էլ հեղափոխական չի, դեռ պետք է հասկանանք, սա որ ուղղությամբ է հեղափոխվել։ Հեղափոխական մարսպետը կգար Նոյան Տապանում, նախորդ մեր ասուլիսի ժամանակ կնստեր իր քաղաքացիների, իր ժողովրդի կողքը, իր համագյուղացու կողքը եւ կպատասխաներ նրանց հարցերին, փաստարկված, մարդկանց կասկածներն ու որթովմունքը կցրեր, կփարատեր եւ այո, կլիներ հեղափոխական մարսպետ, այլ ոչ թե այլ ինչ որ մամուլի ակումբից կամ այլ հարցազրույցներով այսպես պատի հետևից ռեպլիկ թողողի նման, հա, պատի հետևից ռեպլիկ թողողի նման ինչ որ կփորձեր ինչ որ բաներ հերքել, որը այդպես էլ որևէ բան չհերքեց։ Հարգելի հյուրեր, շնորհակալություն եմ հայտնում Նոյան Տապանով հյուրընկալելու համար, մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր այսքանով ավարտում ենք, շնորհակալություն մեզ դիտելու համար։